Մարդես առակ վիճանը կարան եմ, ուսում եմ խոսել դավ անտիպիսպերանտի մասին, հենց նոր վիճանը կարանեցի լեդի սպիտ ստիկի վերաբերյալ, իմա խոսենք դավի մասին։ Նորից սկզբից սկսեմ, նախ նշեմ, որ մի ժամանակ օգտագործում էի ցանովի անտիպիսպիրանտները, հետո իմացա, որ իրանք շատ վտանգավոր են, ամենանվտանգները ասում են շարիկովն է, բայց շարիկովը ես չեմ անում, որովհետև ինքը շատ անհարմար է, իրեն պիտի քսես, սպասես մի 10-20 րոպե, որ չորանա, բացի այդ իրանք լավ չի պահում։ Դրա համար ես սկսում եմ այս քսովիները։ Իսկ ցանովի ինչի սկսեցի օգտագործել, երբ որ սկսեցի օգտագործեմ դավի այս քսովին, որը ինձ մորաքույրս էր խորտվել, հասկացա, որ սրանից լավ անտիպիսպիրանտ այսքան ժամանակ չեմ հանդիպել։ Բացի ցանովիները, ամեն խանութում չի, որ կարողանում ես հոտը փորձել նոր գնել, հետո եթե հոտը լավը չեղավ, դու չես կարողանալու իրան օգտագործես, հետո ինքը վնասակար է, բացի դա ինքը բյուջետնի տարբերակ չի, որովհետև միամիս հետո ինքը վերջանում է, իսկ սա ես համարյա իրան 1 տարի օգտագործում եմ, ինքը այդքան բյուջետնի տարբերակա, թող լինի 6-7-8 ամիս, ամեն դեպքում շատ բյուջետնի է ցանովի համեմատ, բացի դա ավելի կայուն, ավելի երկար ապահում, քան ցանովին։ Մի խոսքով, սա ինձ ամենաշատն է դուր գալիս, իսկ սա չէր թողնում մաշկը շնչեր, հագուստի վրա հետքեր էր մնում, ինքը օրվա մեջ կայուն քրտինքը չէր պահում, իրա գործը ճիշտ չէր անում, մաշկի վրա ծամոնի պես կպչում էր, մի խոսքով լավը չէր։ Դավի հետ այդ խնդիրը չկա, դավը ինքը շատ փափուկ է, սա շատ սուխոյ էր, ինքը շատ փափուկ տեքստուրա ունի, շատ թեթև է նստում, հագուստի վրա հետքեր չի թողնում, դավից տարբեր գույներ կա, ես սպիտակնել եմ, փորձեմ, սպիտակ այդքան դուր չեկավ, սպիտակը քրտինքի հետ խառնվելով մի տեսակ տհաճ հոտ է ունենում, նո տհաճ չէ, բայց պրիատնի չի, իսկ ես կապուտը շատ լավն է։ Մի խոսքով, իրան երկար ժամանակ օգտագործում եմ, ինքը անգամ ամենաուժեղ շոգերին լավ պահում է, իր գործը լավ կատարում է, շատ հազվադեպ է լինում, որ օրվա մեջ կարիք է լինում երկրորդ անգամ իրան օգտագործելու, բայց երբ որ սա օգտագործում ես, իրան կարողում ես երկրորդ անգամ հեշտ օգտագործելիս սկսա, արդեն երբ որ երկրորդ անգամ ուզում ես օգտագործես, մաշկըդ արդեն մաշկից վրա ռեզինի ու ծամոնի պես, չգիտեմ, այն առաջի շերտը նստած ալինում, ինչը որ արդեն հաճելի չի, սա չես կարողանում արդեն վրայից սկսես, իսկ սրա այդ խնդիրը չկա, ինքը սա թողնում է, մաշկը հանգիստ շնչի, հագուստի վրա հետք չի թողնում, օրվա մեջ ինքը լավ իրա գործը անում է, տհաճ հոտի չի վերացվում, ինչը սրա հետ չեմ կարող ասեմ, եթե առնելուց դեռ տեղյակ չես լինում, գուցե սրա հոտը ավելի գայթակղիչ լինի ու առնես, բայց սա ավելի լավն է, իրա հոտը ինչ հոտ գալիս է, այդ հոտն է պահպանվում ու շատ լավն է։ Հիմա բացեմ, ահա, այսպեսի տեսք ունի ինքը, սա այսպես դտում ես, մի խոսքով ուրեմն պարզ է, ինքը շատ փափուկ է, շատ, այն է ինչ որ բոլորին է պետք է, գուցե շատերը չգիտեն, շատերի մոտ Ռեքսոնա Նիվիա օգտագործելուց հետո այս անտիպիսպիրանտների վերաբերյալ արդեն վատ կարծիք է լինում, որ իրանք հագուստի վրա հետքեր են թողնում, լավ չեն պահում, ծամոնի պես կպչում են մաշկից, չեն թողնում, չի թողնում մաշկը շնչի, բայց երբ որ սա փորձեք, կհասկանաք, որ անտիպիսպիրանտներից ամենալավը դավնա, նու ես նաև գիտեմ, որ դավի ցանովի տեսակնելա դեզադրնա լավը, բայց սա ավելի բյուջետնի տարբերակա ու սա ավելի լավա պահում քրտինքը, կան ցանովի տարբերակը, ամեն մաշկ անհատական է, կարա 2 տարբերակն է փորձեք, բայց սա առնելուց վստահ եղեք, որ հագուստի վրա հետքեր չի թողնելու,
իրա գործը լավ կատարելու է, իրանը բավականին երկար օգտագործելու է։ Շատ փափուկ է, մաշկը չի վնասի, կթող, նո ասում են, չէ՞, քաղցկեղածինն է, որովհետև չի թողնում մաշկը շնչի։ Իսկ սա թողնում է մաշկը շնչի, սա քսելուց կհասկանաք, որ մաշկը, նո քրտինքը նորմալ դուրս է գալիս։ Եթե սա քսելուց հետո մաշկի ինչ-որ մասերից կիսատ պրատա քրտինքը դուրս գալիս, կեսը ծամոնի պես կպած է, չի թողնում քրտինքը դուրս գա, այն մնացածն էլ պլաստինի պես չգիտես ինչ է դառնում, սրա հետ այդ խնդիրը չկա, մաշկը հարթ մնում է, ինչ-որ պլաստինի այդ էֆեկտը չկա, բացի էդ էլ քրտինքը նորմալ կերպով դուրս է գալիս, ուղղակի տհաճոտ չի գալիս, նորմալ է, որ անտիպիսպիրանտը, շատեր մոտ սենց է, կարծում են, եթե անտիպիսպիրանտ են օգտագործում, ուրեմն տհաճոտ չի պիտի գա, բայց անտիպիսպիրանտը եթե օգտագործում ես, դա չի, կներեք, սխալ եմ ասում, արդեն ու ժամանակն է, որ խոսում, շատերի մոտ այսպես պիտի ասեի, շատերի մոտ այն կարծիքն է, որ եթե անտիպիսպիրանտ են օգտագործում, ու չպիտի քրտնեն, բայց տենց չի, պիտի նորմալ քրտինքը դուրս գա, ուղղակի տհաճ հոտ չգա, այս անտիպիսպիրանտի հոտը գա, սա դրա համար է, որ ոչ թե քրտինքի հոտ գա, այլ քրտնես, բայց տհաճ հոտի չվերացվի, անտիպիսպիրանտը զուտ դրա համար է, շատերը մտածում են, նո օգտագործեցին, սա չպիտի քրտնեն, բայց չէ, մի խոսքով, սա թողնում է քրտինքը նորմալ դուրս գա, ծամոնի էֆեկտ չունի, պլաստինի էֆեկտ չունի, մաշկը նորմալ շնչում է հագուստի վրա, հետքեր չի թողնում, չգիտեմ, ինքը այնա ինչ որ պետք է, ինքը շատ լավ միջոց է, շատ թեթև է կսվում է, իսկ սա շատ դժվար էր կսվում մաշկի վրա, մի տեսակ, չգիտեմ, շատ սուխոյ տեսակ էր, անգամ քսելուց է հարդ չէր քսվում, օրինակ շրթներ կա, չէ, որ քսում ես 1-2 սենց փափուկ թեթև քսվում է, շրթներ կա, որ սենց պիտի քսես, քսես, որ քսվի կեսն էլ են, որ հարդ չի նստում, այս այդ էֆեկտն է, մի խոսքով երկար չխոսեմ, այն մարդիկ, ովքեր այս վիդեոն կնայեն, անպայման փորձեք դավի անտիպիսպիրանտը և չեք փոշմանի, ես կոնկրետ ավելի շատ հիմա կողմնակից եմ այնպիսի անտիպիսպիրանտներ, որ շատ սուր հոտ չունեն, որովհետև շատ դեպքերում ինչ-որ հոտ ես հավանում, բայց իրան, երբ որ օգտագործում ես մաշկի հետ, քրտինքի հետ խառնվելով, տհաճոտ է վերածվում, օրինակ ցանովի անտիպիսպիրանտները, երբ որ շատ հաճախ առնում ես խապուսի կալունում, հետո զգում ես, որ դա չես կարողանում օգտագործես, այդ քսովիներից կապույտն էի օգտագործում, որից գոյ է, հետո մի անգամ էլ սպիտակը փորձեցի, սպիտակը հասկացա, որ ինձ դուր չի գալիս, նու այլի իրա գործը ճիշտ անում էր, բայց այս կապույտը հոտ ավելի լավ է պահպանում, ինքը ավելի լավն է, մի խոսքով եթե առնելու ունեմ, ես սպիտակը հաստատ չեմ առնի, իսկ կապույտը անպայման կառնեմ, հիմա այս ընթացք ես ուրիշ քաղաքում եմ ու այս քաղաքում էլ չկա ոչ մի տեսակի դավի անտիպիսպիրանտ, բայց Սիթիում, Երևան մոլում, Սիթիում փակշուկայի դավի անտիպիսպիրանտներից կա, մի խոսքով շատ լավ անտիպիսպիրանտը, առանց սրա ես չեմ պատկերացնում, գիտեք, ոչ մի անտիպիսպիրանտ ինձ դուր չի գալիս, ոչ մի կիրագործը ճիշտ չի անում, իսկ սա շատ լավն է, տհաճ երևույթներ չի լինում, իրան օգտագործելուց հետո կարաս հանգիստ ընից դուրս գաս ու մի խոսքով ապահով լինես, մի խոսքով այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, կարծում եմ բան չեմ մոռացել ասեմ, հա Ռեքսոնան, մեկ է Նիվիան, Նիվիան էլի ինձ դուրս չի եկել համարյա սրա էֆեկտներ, հոտը տենց քաշում ես լավն է, քսելուց հետո զգում ես, որ այն չի, ու էլ իրա գործը լավ չի անում, Ռեքսոնան էլ նույնպես էլի լավը չի, չի թողնում մաշկը շնչի, բայց ամենահավոր ինձ համար սա էր լեդինս, իսկ դավը, դավը դա միատ հրաշք է, նու ցանովիներից էլ են գո, ընկերուհիս ասում է բոլոր դեզադորները անտիպիսպիրանտի շատ շուտ է վերջանում, բայց ասում է չգիտեմ ինչի, դավինը երկար է գնում, մի խոսքով ես բոլորին խորհուրդ եմ տալի միայն դավ, հաջողություն, օգտագործեք և ոչ մեկը չեք փոշմանի։